Ես չեմ հայտարարել, դա Նավասարդյան Աշոտը, սպարապետ Վազգեն Սարգսյանն, Հանրապետական կուսակցություն և Երկրապահ համագործակցությունը սկսել է 79 թվից 90 թվականներից, ես չեմ հայտարարել։ Էսի սենց եկել է։ Նորից կրկնեմ, որ Հանրապետական կուսակցության առաջին նախագահ Աշոտ Նավասարդյանը ինքը ազատամարտիկ երկրապահ կամավորական էլ օրենքով էլ, դա որ նայեք կասետների մեջ էին Վազգենի հետ միշտ կոչերը իրենց ազատամարտիկները միասին են արել։ Հաջորդ հանրապետական նախագահն էլ է Վազգեն Սարգսյանը, որը երկրապահի նախագահն էլ է, մեր այսօրվա հավերժ նախագահն է, Անդրանիկ Մարգարյանն էլ է, որը որ վարչության այն գլխից երկրապահ է, վարչության անդամ էլ է, վարչության անդամ էլ, ասես Սերժ Սարգսյանը լիարժեք երկրապահի տոմսով, բանով այն գլխից էլի նույն ձևի անդամ էլ է։ Երկրապահ կամավորականությունը, հանրապետական կուսակցությունը կապ չունեցել, դաժե չի իշխել։ Ասենք այնտեղ Նավասարդյան Աշոտը քչվոր էին, ոչ էլ մեծ պատասխանատվություն էր երկրի առաջ, էլի նույն համագործակցությունն էլ է, կուսակցությունն ու երկրապահ, դրանք այդ ձևով ենք մենք իրար են սերտը։ Իսկ ինչ որ մնում բանին, ես ռեյտինգային 8 հոգի եմ դրել։ Սարոյան Սեյանը, Ուլիխայան Ղուկասը, երկրապահ որպես, Համլետը, Պետրոսյան Վարդանը, Գիշոն, Բագրատ, շատ, որոնք երկրապահի անդամներ են, ցանկություն են հայտնել, որ ռեյտինգային տնեն, դրել են։ Շանսերը իրենց ինչպես եք գնահատում։ Ես լավ շանսերը երբ որ քանի չի ելել, ես այդպես շանսեր չեմ, ես իմ շանսը չեմ գնահատում 17 համար եմ դրել, ինչ կապ ունի։ Իսկ ինձ էլ, այո, նախագահն էլ ասաց իր ելույթի մեջ, ես անձամբ ոնց ասել եմ, ես ուզում եմ կամ բան, նախագահն է որոշել, գրել է, շաբաթ երեխեքիս արա։ Այնպես չի որ ասամ։